Դարձի հարցի լուծումը։ Վարժան Ավետիսյանը կպատասխանի։ Շնորհակալություն։ Բնականաբար գերիների հարցի լուծումը պետք է տեղի ունենա Միսկի խմբի ձևաչափ հակամարտության լուծումը տեղափոխելու ընթացքում և դրա համատեքստում և միայն մեր իրական դաշնակիցների ԱՄՆ-ի, Ֆրանսիայի այդ ձևաչափում գտնվող ԱՄՆ-ի և Ֆրանսիայի ազդեցությունը ամբողջական դարձնելով է հնարավոր գերիների հարցը ընդհանրապես լուծել և բոլոր գերիներին վերադարձնել։ Հիմա էլ մենք տեսնում ենք, որ նրանց ջանքերով մաս-մաս գերիները վերադարձվում են, բայց մենք տեսնում ենք նաև, որ Ալիևյան ռեժիմը գերիների մի մասի նկատմամբ կեղծ քրեական հետապնդում է սկսել և բարդացնում է դրությունը, որպիսի նրանց պահի։ Իսկ կրկնում եմ, այդպիսի հանգուցալուծումը հնարավոր է միայն հակամարտության լուծման ընթացքը Մինսկի խմբի ձևաչափ տեղափոխելու և այն երկու գործընթացները և տեղափոխման ընթացքում ուրիշ խնդիրները լուծելու, որոնց մասին պարոն Պապյանը նշեց, և Ալիևի ու Ադրբեջանի նկատմամբ միջազգային վարույթներ արուցելու մեխանիզմներով։ Ստեղծվում է մի վիճակ, որ դրան ճնշման մի մակարդակ, որ դրան այլևս Ադրբեջանը իզորու չէ դիմանալու։ Իսկ ներկայիս պայմաններում, երբ մենք ապավինում ենք Ռուսաստանին և ըստ էության պաշտոնապես շնորհակալություն էլ չենք հայտնում մեր իրական դաշնակիցներին աջակցության համար, կամ համարյա լռության ենք մատնում նրանց աջակցությունը, կմնա այս վիճակը ցավոք սրտի։ Շնորհակալություն։ Արմին Սախոյան, ինձ հետաքրքրում է այս հարցը, գործող վարչապետի պաշտոնակատարը հայտարարում է, որ Մեղրու Միջանցքի հարց չկա, սակայն Ալիևը, Էրդողանը հայտարարում է, որ Զանգեզուրի Միջանցքի առումով Ռուսաստանը ոչ մի խոչընդոտ չի կարող առաջացնել։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։